Pus canon, tesec mai arată în gorțeri, naharuțan, hamakar, cantana, pe zboluri, e când arată în gorțeri, naharuțan, așa că tu mai te vezi că zbun cu viercu, ierurte, mici dursne, e vechi, ierurte, ne stai să ne aparati, așa că tu mai dacă acum, e șa de pchirum din mine de pchire, pur nec de spanele, heten, ca în șurtu, jam chitne, le ranum, ca mai le ranum, ca n-am gamă, ne rovera, dar numen, ne ran că stai uțean, pe că și ar nacă din zdivă necte când țara ițun, aș fi arnele va în hanga mancă, vor ireng dur să nechel, gânațele în varce că în paștuni, despăni paștuni, orina ca, verea dar țele în het, e venerea să amarge ca șotă încă pe tăna pavelit, amarge ca șotă încă mișcili, nu mișcien hamad za în bievaile, îmbeț, am zis și pe că mâna, că nere cartă ițun să amar, o tum, e de ramar cadrele rezervum pe când a hătă să fie amă pătăs când în revoluțun, vor bise ai tanze verea dar nu ițetul, îndercui cadrele rezervum, e vor ușa chi, carkin amă pătăs când, ha, jamana chi în tascum, cam nișana cui paștuni, Paștunii cam durzga hamakarkits, vor pisei tu acum ce arăcerke, arăcerke, mă neșcați popohuțuna. Ies, meng, mi poker, ier car când arkele, meng, nu nici mișe, nici stigal, care vor să ne recalce, harță vor vera pe lume, popohuțuna, ne nahate so, hodvați vețin. Ies, uzum, argeli gorțan kerneș, ai spain, Zerne pamena mai spăbucțun catarman, spăbucțun catareluz, aș fi arnele mai în hangaman, că vor menca aracinis iegror, întersman jaman, na, că n-aruțun cu nenc, arad arnele ai sarțin, baiți, cani vor mi poker, nici pe sarte nu șețez, iubatul sa can, e divan de câte can irea un cnerii, ai zbahman, arțun cum arăcea țelea vor ușachi, tur îmbărnum, arăcearchem, ai spulum, ate, care vor ține de la canie zracat sună tovel, ce anel vor uite popohut sun, simt că tocmai la impresi, nici pe ska, gorțoh, vor închita snute, tot vață, arăcin zegrul, ne trăspan jamne, că pur mecă stac este necmerdit corușumnerea, n-ai sarțin ca roanang, tangaveli, stac patascha. Խնդիրը վերաբերում է հետևյալին, տեսեք, կա հստակ գրադացիա, այսինքն հստակ ավակություն եւ դիվանագիտական իրավունքի դիվանագիտական հարաբերությունների մասին կոնվենցիայի մի պատոսական հարաբերությունների կոնվենցիայում։ Եւ քանի որ մենք փորձում ենք հա ներառել այս երկու համակարգը մեկ միասնական օրենքի մեջ, որտեղ այլ ձև հնարավոր չի, որտեղ նրանք միացված են, ապա պետք է հասկանանք ավակությունը, սրանից որ մեկին ենք ավակություն տալիս, օրինակ հյուպատոսական ծառայության մասին, հյուպատոսական հարաբերությունների մասին կոնվենցիայի հիման վրա ավակության տեսանկյունից առաջինը գլխավոր հյուպատոսն է։ Դիվանագիտական հարաբերությունների մասին կոնվենցիայի հիման վրա առաջին արտակարգ եւ լիազոր դեսպանն է, երկրորդ արտակարգ դեսպանորդը եւ լիազոր նախարարը, այնուհետեւ գործերի հավատարմատարը։ Հիմա որ այս համակարգերը փորձում ենք միացնել, առաջանում են խնդիրներ, որոնք չի ուզենա, որ տեխնիկական խնդիրների պատճառով հա լուրջ խնդիրներ առաջացնեին բովանդակային, դրա համար այս փուլում պետք է խնդրել նաեւ մեր գործընկերներին կառավարությունից այս ընթացքում մեզ որոշակի օժանդակություն ցուցաբերենք, որպեսզի մենք հասկանանք, թե որ ճանապարհով է ճիշտ գնալ, եւ մի բան էլ ասեմ, որովհետեւ հաշվի առնելով այն հանգամանք, որ արտաքին գործերի նախարարության համակարգը եւ պաշտոնների առումով եւ անձնակազմի առումով մեր մոտ բավականին փոքր է եւ շատ պաշտոններ չունենք եւ շատ դիվանագիտական ներկայություններ էլ չունենք տարբեր երարխիկ մակարդակների, որ մենք կարողանայինք ինչ-որ փորձառություն կուտակենք այս հարցի վերաբերյալ, կամ պաշտոններ պարզապես, որոնք միշտ գրված են եղել, ֆիքսված են եղել օրենքում, բայց այդ պաշտոններում նշանակումներ չի եղել, որտեղ նման հաստիկներ չի բացվել, օրինակ փորձեցինք պարզել, փոխ հյուպատոս չենք ունեցել, հյուպատոսական գործակալի վերաբերյալ հենց այդ կարգավիճակով ունեցել ենք, թե չենք ունեցել, էլի մի փոքր բարդ հարց է, որովհետև չեն վերջի շրջանում ոչ հյուպատոսական գործակալ չեն են նշանակում, բայց այդուհանդերձ նման ինստիտուտներ կան եւ դրանք կանոնակարգելու կարիք կա, վերջով 21 տարի անցել այս օրենք ընդունումից հետո, դրանք պետք է հստակեցվեն։ Հարգելի գործընկերներ, նաև ձեր ուշադրությունը ուզում հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ ըստ էության դիվանագիտական աստիճաններն ենք փորձում պակասեցնենք։ Դիվանագիտական աստիճանները, կամ ռանգերը այսպես կոչված, դա այն կոչումներն են, հա, որոնք հավասարացված են, ասենք ասում, շատ շակերտավոր էլի հանրության համար եմ ասում, հավասարացված են զինվորական կոչումներին, ու հավասարացված չեմ, բայց մոտավորապես անալոգ են հասկանալու համար, որը սկսում է կցորտից, որ ամենաստորին դիվանագիտական աստիճանն է, մինչև արտակարգ եւ լիազոր դեսպան, որը վերին դիվանագիտական աստիճանն է համարում, եւ այստեղ առաջարկում է հետեւյալ, հա, երարխը նախատեսել դիվանագիտական աստիճանները, ես ամենաստորինից սկսեմ կբարձրանամ վեր, կցորտի աստիճան, երրորդ քարտուղարի աստիճան, երկրորդ քարտուղարի աստիճան, առաջի քարտուղարի աստիճան, խորհրդականի աստիճան, ավագ խորհրդականի աստիճան,
Եվ սրանով մենք դիվանագիտական աստիճանները, ոչ թե բարձրագույն դիվանագիտական, դիվանագիտական աստիճանները սպառում ենք։ Այո, որոշ գրադացիա է դուրս եկել, որտեղ մենք ունենք նախկին օրինակ առաջին դասի առաջին քարտուղար, երկրորդ դասի առաջին քարտուղար, առաջին դասի երկրորդ քարտուղար եւ այլն, եւ սա խոչընդոտում էր որոշակի առումով հա առաջ խաղացումը դիվանագիտական ծառայության ոլորտում։ Թող ինձ այնց արտաքին գործերի նախարարությունը չնեղանա, բայց երկար տարիներ արտաքին գործերի նախարարությունը դիտում էր որպես մի փակ համակարգ, որտեղ մուտքը եւ առաջխաղացումը բավականաչափ դժվարացված էր։ Դիվանագիտական դպրոցը բացելուց հետո իհարկե իրավիճակը մի փոքր շեղվել է, մի փոքր ավելի բաց է ռեժիմը, եւ սա հնարավորություն է տալիս ավելի հեշտ ներթափանցել այդ համակարգ, բայց մենք նաեւ պետք է հա բավականին մոբիլ և պրոֆեսիոնալ արտաքին գործերի նախարարություն ձևավորենք և այդ արհեստականորեն ձգձգելը, և չեմ ուզում օրինակներ բերեմ, բայց արհեստականորեն ստաժի պատճառով անձի չնշանակել X կամ Y պաշտոնին հանգեցել կամ այդ անձի տեղափոխման արտաքին գործերի նախարարությունից կամ ընդհանրապես տեղափոխման այլ աշխատանքի, որը որույս եղանակով չի աջակցել համակարգի կայացմանը, ընդ որում ասածս որույս կերպ չի կարող վերաբերվել Արամ փոխնախարար կամ հարգելի գործընկերներ, որովիցը բարեխիճ աշխատողի, որը պատշաճ եղանակով անցնելով բոլոր այս ստացիաները հասել է բարձրագույն դիվանագիտական աստիճանները, բայց այդուհանդերձ այս խնդիրը կա, այս խնդիրը մենք խնդրին պետք է անդրադառնանք, չեն կարող չանդրադառնանք։ Անցումային դրույթներով, չէ, միջով անցումային դրույթները անցնելը, տեխնիկական փոփոխություններին չեմ ուզում անդրադառնալ, ես կցանկանայի անդրադառնալ այն հարցին, որը վերաբերում է անձնագրերի տրամադրմանը, տեսեք, դիվանագիտական անձնագրերի տրամադրման մերժման և անվովեր ճանաչելու կարգում, համապատասխանաբար գործող օրենքի 53-րդ հոդվածում փոփոխություն ենք կատարում, այդ փոփոխությունը կատարում ենք, որպեսզի սինխրոնիզացնենք այս կարգը քաղաքացու անձնագրերի տրամադրման, քաղաքացու հայաստանյան քաղաքացու անձնագրի մասին օրենքին։ Տեսեք, դիվանագիտական անձնագիրը ճիշտ է վերջի շրջանում իմ կարծիքով գրեթե կորցրել է իր որևիցե նշանակությունը, թե արտերկրում, թե երկրի ներսում, այն ընդհանրապես իմ կարծիքով որևիցե նշանակություն չպետք է ունենա, որովհետև երկրի ներսում դու չես կարող ունենալ որևիցե արտոնություններ կամ անձեռնմխելություններ, ու կարող է որոշակի ինչ-որ բացառություններ լինեն, բայց այդուհանդերձ օտար երկրապետությունում դիվանագիտական անձնագիր, ես դերության դա շատ անկեղծ լինենք, հիմա միայն մուտքի արտոնագրին է վերաբերում և դրա հիման վրա համապատասխան հավատարմագրմանը կամ այսպես խոշված դիվանագիտական քարտի տրամադրման, ակրեդիտացիայի տրամադրմանը։ Ինչ եմ սա ասում, Վարդան փոխնախարար, որտեղ շատերի մոտ այնպիսի տպավորություն է, որ դիվանագիտական անձնագիրը քեզ ապրիորի դուրս է տալիս է անձեռնմխելություն կամ արտոնություններ, դա այդքան էլ այդպես չի, առավելապես վիզաների հարցումը աջակցում է, այդ խոսքը վերաբերում է դիվանագիտական անձնագրի հիման վրա մուտքի արտոն, առանց մուտքի արտոնագրի մուտք գործելու, և որոշակի առավելություններ կարող է դա, արտոնություններ չէ, բայց առավելություններ կարող է դա, համենայն դեպս այդ դերակատարությունը, որ ուներ դիվանագիտական անձնագիրը անցյալում և հիմա, դրանք մի փոքր տարբեր են, բայց այդուհանդերձ պետք է հաշվի առնենք, որ սա դժ փաստաթուղթ է և դիվանագիտական փաստաթղթեր և հաշվառման և հետ վերադարձման և վավերականության հետ կապված բազում խնդիրներ ենք ունեցել նախկինում, ես անձամբ կայ եմ եղել դեպքերին, երբ որ մարդիկ հրաժարվել են հանձնել իրենց դիվանագիտական անձնագրերը, ընդ որում նախկին դեսպաններ, նույնիսկ հանձնել հրա դիվանագիտական անձնագրերը, որովհետև չեն ուզում հանձնել, օրինակ այս վավերա դեռ չեմ հանձնում, եւ դրա համար նախատեսված է համապատասխան ընթացակարգ, ինչն է այդ ընթացակարգը նախատեսում, դիվանագիտական անձնագիրը տրամադրում է մինչև 5 տարի ժամկետով, այսինքն 5 տարին առավելագույն ժամկետն է, բայց դրա տրամադրման համար 5-ի հանդիսանում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը, և կիրառել են այս կարգավորումների վրա Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի կանոնակարգումները, որոնք վերաբերում են այն դեպքերին, երբ անձնագիրը կարող է տրվի ավելի փոքր ժամկետներով, օրինակ, երբ որ անչափահաս երեխա է, երբ որ զինապարտ է, և այլն, ժամկետը կարող է լինել ավելի կարճ, և ամենակարևորը, եթե դու բերել ես անձնագիր, և այդ անձնագիրի վավերականության ժամկետը, օրինակ, 2 տարի է, դու չես կարող հավակնես 5 տարով դիվանագիտական անձնագիր ստանալու համար, որտեղ առնվազն քաղաքացու, հա, անձնագրի ժամկետը լրանում է 2 տարի հետո։
Այս կարգի կարգավորումները նախատեսվել դիվանագիտական անձնագրի տրամադրման հետ կապված, նախատեսվել է, թե երբ պետք է դիվանագիտական անձնագրերը վետ վերադարձվեն և հանձնվեն արտաքին գործերի նախարարություն, երկու ռեժիմ է նախատեսված, խնդրում եմ դուք ուշադրություն դարձրեք, 10-օրյա ռեժիմ դիվանագետների համար, որոնք ավարտում են իրենց դիվանագիտական ծառայությունը, նրանք պետք է ներկայացնեն փաստաթղթերը արտաքին գործերի նախարարություն, ու նախկին խմբագրության մեջ օգտագործվում է նախարարության ու պատվոսական կառուցվածքային ստորաբաժանում, ես առաջարկում եմ սա հետը կառավարություն չի առարկում հանել և մնացածը տեղափոխել ընդհանրապես ակտի մակարդակ, և նախատեսում է իպա հանձնելու ինստիտուտը, սա վերաբերում է դիվանագետի ընտանիքի անդամների հանձնագրերին, որովհետև դիվանագետը կարող է գա, հա, որոշակի կարճաժամ կետ այցով Հայաստան, միսիայի ավարտից հետո, և փաստաթղթերը իպա պետք է հանձնվեն կրկին արտաքին գործերի նախարարությունում։ Հաջորդ փոփոխությունը, որ տեղի է ունեցել, առաջարկում է, կներեք, վերաբերում է դիվանագիտական դպրոցում ուսանելու ժամանակաշրջանը դիվանագիտական դպրոցի շրջանավարտների, այն շրջանավարտների, որոնք ընդունվելու են մրցույթի հիման վրա, այսինքն ոչ դա սոսկ ավարտել են այդ դպրոցը, այլ դպրոցը ավարտելուց հետո նշանակվել են այդ կարգով նշանակվել են արտաքին գործերի նախարարությունում, ենթադրում եմ որպես կանոն կցորդ եք նշանակում, չէ՞, կցորդից բարձր պաշտոն չեք նշանակում, այդ պաշտոններում նրանց ստաժը պետք է դիտարկվի որպես մասնագիտական ստաժ, սա նորմալ է, որտեղ մասնագիտական ստաժը դիվանագիտական ծառայության դպրոցում, այդ 9 ամիսը դառնում է ստաժ, որը նաև կաջակցի նրանց առաջ խաղացմանը ավելի արագ դիվանագիտական ծառայության ոլորտում։ Այսինքն որոշակի առումով թարմություն ենք բերում դիվանագիտական ծառայության ոլորտ նաև սրանով, և անցումային դրույթներն են արկա, անցումային դրույթներով կարգավորում են հարգելի գործընկերներ այն հարցերը, որոնք վերաբերվում են այդ աստիճանների կրճատման արդյունքում, հա, առաջ խաղացման ընթացակարգերին և կանոնակարգումներին, այստեղ պետք է նշեմ, որ սոսկ տեխնիկական փոփոխություններ են կարել, որպեսզի այդ ավակությունը պահպանվի, լրամշակված նախագծում անցումային դրույթներում այնպես արված, որ կանոնակարգումները զուտ տեխնիկապես այնպես արված, որ ամենաավակից մինչև ամենաստորինը գնա դիվանագիտական աստիճանների այս համակարգը։ Սա է հիմնական փոփոխությունները, որոնք ես ցանկացա ներկայացնել ձեր դատին։